Արցախի ստորաբաժանի ներկայացման իրականացում են պատժիչ գործողություններ վարպետորեն խոցելով հակառակորդի բոլոր թիրախները։ Ոգին մարտական բարձրը կարողությունը նույնպես եւ այս պահին մեր երիտասարդները կարողանում են գերազանց իրականացնել իրենց արժև դրված մարտական առաջադրանքը։ Պատրաստ։ Ուշադի։ Համազարկով։ Գրակ։ Նորմալ է սա, թե չանան կստանան։ Ամփորձան կհասնեն իրանց էլի։ Ամենակարևորը դու խով ենք, վախենալու բան չկա ու առաջ են գնալու։ Վերադիկությունից հետո մենք արդյունքները իմանում ենք, վերելուծում ենք։ Եթե կա կարիք կա ուղումներ մցնելու, ուղումները մցնելուց հետո նոր շարունակում ենք մնացածը։ Տասնյակներով մեր մոտ իրենց տեխնիկան է արգրավում, այսպես ասած։ Եվ իրենց տեխնիկայով մենք մարտը վարում ենք իրենց դեմ, որը որ մեզ մոտ շատ լավ է ստացվում։ Գալիս են բարձր տրամադրությունով, մարտական ոգին արդեն բարձր վիճակում, մեր ժամկետային զինվորները ուրախանում են դրանից։ Մեկի հորեղբայրն է, մեկի քերուորդին է։ Աղին ջերմ ջերմ բարևներ, թե իմանա որ ամեն ինչ նորմալ է։